Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Վերջերս լսեցինք այցեր կատարել Նիկոլ Փաշինյանը Սահմանամերձ գոտի, որտեղ պատրաստվում են այդ տարածքները հանձնել, եւ ահաբեկել էր ժողովրդին պատերազմով։ Բայց եթե տենց պարզապես հիստերիկ կրակում են, որևէ վտանգ չկա, ուրեմն պետք չի նաև ժողովրդին վախեցնել։ Իրականում դա այդպես չի, իրականում շատ հստակ ծրագրավորված գործընթաց է, որը մի բազմիցս փորձարկվել է եւ տվել է իր արդյունքները, այսքանես իշխանությունները ղեկավարում են մեր երկիրը, այնտեղից վախեցնում են, այստեղից վախեցնում են եւ ստեղծում են տպավորություն, որ մենք ուրիշ ճանապարհ չունենք, պետք է զիջենք, որպեսզի կարողանանք թե գոյատևել այս տարածքներում եւ ծրագիրը իրենց կտոր-կտոր հանձնելու եւ Ադրբեջանի պահանջները բավարարելու ընթացքով դրված է ամբողջությամբ գործողության մեջ։ Սա է իրականում տեղի ունենում եւ այո, իրենք անընդհատ թե բանակցությունների, այսպես կոչված, այս պարագայում կարելի է խոսել ինչ-որ բանավոր խոսակցությունների մասին, որտեղ բանակցությունները կոնկրետ հստակ միջազգային ձևաչափով տեղի չեն ունենում, ինչ-որ բանավոր խոսակցությունները զուգորդվում են նաև սահմանային լարվածություններով, որպեսզի Ադրբեջանը, Թուրքիան ստանան իրենց համար ընդունելի արդյունքներ եւ անընդհատ զիջումներով հասնեն իրենց նպատակին։ Սա հետեւ ունենում։ Պարոն Ռուստամյան, մենք տեսնում ենք, որ կրակոցները տարբեր ուղություններով են, տարբեր հատվածներ եւ շարունակվում են ամսի 5-ից առաջ սկսվելիք։ Այսինքն խնդիրը այս պահիդությամբ չի կարծում, ասյուք է 4 գյուղերն են, թե ավելի հեռու։ Իհարկե հեռու գնացող է, իրենք երբեք չեն կանգ առել որևէ պահանջի վրա, ժամանակին, այսպես ասած, անկեղծության ինչ-որ պորտկում ունենալով Նիկոլ Փաշինյանը հենց ինքն է դա հաստատել, ասելով, որ մենք պատրաստ ենք զիջել, պարզապես չգիտենք մինչև ինչքան զիջենք, որ իրանց բավարարենք։ Ես գիտեմ մինչև ինչքան պետք է զիջել, որ իրանց բավարարենք, մինչև հայկական ինքնության վերացումը, հայկական գործոնի վերացումը եւ Հայաստանի վերացումը արևմտյան Ադրբեջանի, այս է իրանց ուզածը։ Եվ բնականաբար այս ընթացքը իրականացվում է ահաբեկչական մթնոլորտը ստեղծելով մեր շուրջ։ Մենք էլ մյուս կողմից ասում ենք, թույլ ենք, կան կարող ենք, ամենաբարենպաստ պայմաններն են ստեղծում։ Ես չեմ բացառում, որ Ադրբեջանը այս անգամ նաև լայնամասշտաբ հարձակման գնա, որ միանգամից խնդիրը լուծի, այսպես լոկալ բախումների ընթացքով միշտ հասել է ինչ-որ լոկալ արդյունքների, բայց այս անգամ կարծում եմ, որ իրենց նպատակը շատ ավելի գլոբալ է, եւ այդ գլոբալ խնդիրը լուծելու համար մենք ինքներս պատերազմով այդ հարցը լուծելու, այսպես ասած, պարարտող ենք ստեղծել։ Երբ որ մենք ասում ենք, որ այդ տարածքներն իրենց են, արդեն հրավիրում ենք, որ այդ տարածքներ մտնեն ցանկացած եղանակով, այդ թվում նաև զորքով։ Այս է ամբողջ դժբախտությունը մեր այսօրվա։ Իսկ այս նպատակը զորքով Սյունիք մտնելն է, գլխավոր Զանգեզուրի միջանցքի հարցը տեսնում ենք նաև Թուրքիայի համար շատ կարևոր է, ավելի քան գյուղերը։ Զանգեզուրի միջանցքը եղել եւ մնում է օրակարգում, ինչքան էլ իշխանությունները փորձում են ասել, որ դա հանված է օրակարգից, 9-րդ կետը շարունակում է գործել, եւ այդ Զանգեզուրի հետ կապված պահանջները մենք բազմիցս ենք լսում եւ դա շարունակում է անընդհատ ներարձիվ այդ պահանջը դրվել, բայց նաեւ միայն Զանգեզուրով չեն իրենք սահմանափակվելու, պետք է այնպես անեն, որ Հայաստանը որպես աշխարհաքաղաքական գործոն իր նշանակությունը կորցնի, հասկանում եք, այստեղ միայն այդ 4 տարածքների հանձնելու հարցը չի, մենք ռազմավարական հսկայական հարված ենք ստանալու դրանից հետո, այսինքն կորցնելու ենք անգամ դեպի Վրաստան ճանապարհը, այսինքն դուրս է գալիս, որ Ադրբեջանը այսօր փորձում է իր վերահսկողության տակ պահել ռազմավարական նշանակության մեր բոլոր ճանապարհները, այս դրա մասին է խոսքը գրում, որից հետո արդեն մնացած բոլոր պահանջների իրականացումը տեխնիկայի հարց է դառնում։ Սա է Հայաստանը վերել են վիճակին, որ որևէ կարողություն անգամ չունենա իր նվազագույն շահերը պաշտպանելու, եւ տեսնում եք ինչպեսի հիստերիա է այնտեղ առաջանում, երբ որ որևէ երկիր, մասնավորապես օրինակ Ֆրանսիան,
փորձում է ինչ-որ կերպ մեր պաշտպանունակության բարձրացման ուղղությամբ քայլեր կատարել։ Արդեն Թուրքիայից են հայտարարություններ անում։ Հասկանում եք, ակնհայտ է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը հստակ ծրագիր են դրել չեզոքացնել ընդհանրապես հայկական գործոնը այս տարածաշրջանում։ Այս ֆոնին Արարատ Միրզոյանը հրաժարվում է մեկնել ԱԲՆ, ԱՊՀ ԱԲՆ նախարարների լիստին։ Սա բոյկոտի հերթական դրսևորումն է։ Սա հերթական արկածախնդրությունն է, որը բնականաբար վաղուց է սկսել, այսինքն մենք բազմից ասել ենք, կարելի հազար հարցով դժգոհել, ապկից, մեր ռազմավարական գործընկերոջ պահվածքից, բայց կատարել քայլեր, որը նշանակում է վեկտորի փոփոխություն, որը նշանակում է այսօր պատերազմ, չէ՞, ակնհայտ գիտենք, որ տեղի ունի պատերազմ աշխարհակահաղական Ռուսաստան եւ միավորված Արևմուտք։ Այդ պատերազմը տեղափոխվում է Հայաստանի տարածք։ Ես բազմից ասել եմ, սա ամենակործանարար հետևանքը կարող է ունենալ Հայաստանի համար, սա այն ինչ որ այսօր իրենք անում են։ Այսինքն մի կողմից խոսում են, թե սա ոչ փոխարինում չի մեկը մյուսով, դիվերսիֆիկացիա է, բայց դիվերսիֆիկացիան նշանակում է նաև որոշակի քայլեր են ուղղությամբ կատարել, չէ՞։ Այսինքն ի՞նչ է խանգարում, օրինակի համար, գնալ էթնիստին, բարձրացնել բոլոր քեզ ուզող հարցերը եւ այլն։ Կարծում եմ, որ այն կողմից պահանջ է դրված, որ Հայաստանը պարզապես պետք է միանա հակառուսական ճակատին։ Սա է հարցը եւ այդ խնդիրը այսօր, այսպես ասած, ճակերտների մեջ բարեհաջող իրականացնում է այսօրվա իշխանությունը։